Այդքան հաճախ չի լինում, որ 60 հոգուց մոտ 38 հոգուց մենք վերցնենք արյուն։ Դա մեկ անգամ է այն գաղափարն է հաստատում, որ կամավոր անհատույց դրներությունը ավելի ճիշտ է, որովհետև մարդիկ չթաքցնելով ինֆորմացիան հասկանում են լրջություն արյունատության և գալիս են այն մարդիկ, որոնք իսկապես առողջ են և հանձնում են արյուն։ Մեկ անգամ ուզում եմ ասել, շատ շնորհակալ ենք և կազմակերպիչներից և նրանցից, ով որ հանձնել են 38 արյունատվություն, շատ շնորհակալ ենք։